Այսօր մեր եկեղեցին տոնախմբեց Սուրբ Հովհաննես Մկրտչի եւ Աթանագինես եպիսկոպոսի հիշատակության օրը։ Սրբերի մասունքները բերվեցին Շողակաթ եկեղեցի, քանի որ այսօրը նաեւ Շողակաթի ուխտի օրն է։ Գրավոր եւ բանավոր հիշատակությունների համաձայն այս սրբերի մասունքները Սուրբ Գրիգոր Լուսավորիչն է բերել Հայաստան։ Ամփոփել աշտի շատու Մուբագավանում վկայարաններ կառուցել եւ պատգամել է ամեն տարի նշել հանուն հավատի մարտիրոսացած այս սրբերի հիշատակը։ Այս տարի ուխտի պատարագին մասնակցում էին նաև աշխարհասփյուռ թեմերից Մայրաթուր Սուրբ Էջմիածին ժամանած միաբանները, պատարագիչը Ախալցխայի հոգևոր հովիվ Տեր Հակոբ Աբեղա Սահակյանն էր։ Տոնի պատգամն ու խորհուրդը ներկաներին փոխանցեց Տեր Պետրոս Աբեղա Սարգսյանը։ Հայր Սուրբ Նիքարոզում անդրադարձավ անմնացորդ հավատին և այդ հավատից բխած գործերին։ Հայաստանի տարբեր վայրերից ուխտավորներ էին եկել Շողակաթ, մասնակից դառնալու տոնի խորհրդին, արժանանալու սրբերի բարեխոսությանը։ Ամեն տարի ապրում եմ նույն զգացողությունը, գալով վերահաստատելու իմ հավատքը, իմ ներքին զորանալու ցանկությունը Աստծո հետ լինելու և խնդրելու մեր բոլոր կույսերի բարեխոսությունը։ Աշուշտ որևէ ուխտի օր մենք օրինակ ենք վերցնում այդ սուրբերի կյանքից և փորձում ենք իմաստավորել մեր կյանքը որպես քրիստոնյաներ և որպես հավատացյալներ։ Եվ այսօր, քանի որ մենք հավաքված ենք այս Շողակաթի եկեղեցվոյ մեջ, խորհրդանշական իմաստով, այդ մեր աղոթքների շնորհիվ մենք հույս ենք հայտնում կամ սպասում ենք, որ այդ երկնային շող իջնի մեզանից յուրաքանչյուրի վրա, յուրաքանչյուր ուխտավորի վրա։ Պատարագից հետո եկեղեցու բակում անդաստանի կարգ կատարվեց։ Եկեղեցուց դուրս բերվեցին Սուրբ Հովհաննես Մկրտչի և Աթանագինես եպիսկոպոսի սրբազան մասունքները, օրհնվեցին աշխարհի 4 կողմերը։ Այսօր կրկնակի տոն է Շողակաթ անունը կրողների համար։ Ողջ օրվա ընթացքում նրանք շնորհավորանքներ ու բարեմաղթանքներ էին ստանում։ Տարին մեկ անգամ վստահաբար ձեր ստուդիայի բոլոր պատասխանատուններ, աշխատակիցներ և թղթակիցներ վստահաբար այսօր հեռվից կամ մոտիկից ձեր հայացք ուղում է այս եկեղեցին, այս վանքը, և այստեղից ուրեմն օրհնությունն ենք հայցում նաև ձեր ստուդիայի համար, որպեսզի կարողանաք Աստուծո խոսքը լավագույն կերպով կատարել և այդ սիրո շողը կաթեցնել յուրաքանչյուր հեռուստադիտողի և ունկնդիրների սրտերի և հոգիներից ներս։ Լուսինե Բալյան, Գևոր Կավակյան, Եկեղեցական Կյանք։